Վարչապետը կառավարության նիստից ժամանակ այսպիսի մի հայտարարություն արեց, որ բարի բունի իմաստով դավաճաններ են եղել նախկինում իրավապահ-համակարգում, որոնք խոչընդոտել են կոռուպցիայի դեմ պայքարին և առաջնորդվել են այ հաշվարկներով և հանձնարարություններով։ Ուզում հասկանալ ԱԱՑ-ն այս ուղղությամբ որևէ քայլ է ձեռնարկել, կան արդյոք արդեն բացահայտված այդ դավաճանները և ինչ ենք արել այդ ուղղությամբ ընդհանրապես։ Ընթացիկ գործընթաց է, որը պարբերաբար ԱԱՑ-ի մարմնամբ մենք կմաքրվենք այն անձանցին, որոնք մաքրելու ենք, ինքնամաքրման գործընթացով ենք զբաղվելու, ԱԱՑ-ին մաքրվելու այն անձանցից, որոնք դավաճան են, հայրենասեր չեն և արատավորում են սպայի պատիվը։ Խոսքը վերաբերում է կոնկրետ կոռուպցիայի դեմ պայքարում խոչընդոտներ ստեղծած անձանց։ Այդ մարդիկ արդեն բացահայտվել են, կա ինչ-որ կոնկրետ գործողություններ, որոնք ձեռնարկվել են կոնկրետ այդ մարդկանց համապատասխան պատժի ենթարկելու համար։ Հենց ունենանք տվյալներ, ձեզ կտերկացնենք։